Mi gățov e că cainic, mi gățov. Mi gățov cainic. Vera, Vera, Vera!
Tuca, esse foi uma boa chuta. Ou vou tu sair que é meter me, tuca, me tô nem baixo para lá. Վակցիներ մեր պայքարին միացած մեր հայրենակիցներ այսօր որ մենք դուրս ենք եկել պայքարի սա պատահական չի նաև պատահական չի որ այստեղ ենք մենք պարտք ունենք այս տղեկին մեզ զոհված տղեկին ու մեր պարտքը դեռ չենք վերադարձել քանի դեռ մեր Հայաստանը անվտանգ չի
մեր ոգին պետք է միշտ բարձր լինի, միշտ պայքարող ենք, ու պատահական չի մեր կարգախոսը, միասին պայքար հաղթանակ, պետք է միություն պայքար հաղթանակ, սա է մեր կարգախոսը, մենք պարտք ունենք մեր տղեկին, ու նաև, որպես նաև մենք դաշնակցական երդում ունենք տված, ինձ թվում է նաև մեր հայրենակիցներն էլ պետք է երդվեն ու պետք է երդվեն։ Քանի դեռ այս պայքարը համանուն հանուն հավերժական Հայաստանի, մենք ունենք երդում տալու, մենք ունենք պարտք այս տղեկին, մենք պետք է մեր Հայաստանը, մեր սերունդը պետք է ազատ անկախ երկրում ապրի, հայավարի ապրի, միություն պայքար հաղթանակ, սա է մեր կարգախոսը, ոգին միշտ բարձր։ Այսքանը մեր պայքարը շարունակվում է։ Ես մտածում եմ, որ դի բոլորս հավատարիմ ըլնենք այս տղերքին ու մեր պայքարը վարի չդնենք, չենք ուզում մեր երկիրը թուրքանա, չենք ուզում, որ մեր երեխեքը ապրեն գրի ոտար երկրում, մենք չենք ուզում Հայաստանը դառնա Թուրքիա։ Այսօրվա իշխանությունները բոլորը մի բերան ասում են, որ թուրքը ինչ է եղել, որ նորմալ է, բարեկամանան, ժողովուրդ միջև պատճառը չվերացվի, բարեկամություն չի կարա ստացվի, ընդեղից մեզ սպառնում են, ստեղից ասում են մենք բարեկամություն ենք ուզում, իսկ դա նշանակում է, որ տանում են մեզ կործանում։ Ես երդվում եմ մեզ տղերքի շիրիմների առաջ, որ երբեք զենքս վայ չեմ դնի, կպայքարեմ մինչև որ մենք ունենանք իսկապես ազատ անկախ հայերի համար Հայաստան։ Ես էլ ես կանասում։